Երևանի քաղաքապետանի եւ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համատեղ նախաձեռնությամբ Երևանաբնակ ժամկետային զինծառայողների շուրջ 1700 ծնողներ հերթական անգամ հնարավորություն են ստացել այցելելու սահմանամերձ զորամասերում ծառայող իրենց ավակներին։ Երևանի հիմնադրման 2800 ամյակին ընդառաջ ծնողների ճանապարհումն այս անգամ կազմակերպվել է Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի Հարակից տարածքից։ Մինչ ավտոբուսների մեկնումը ծնողներին բարի ճանապարհ են մաղթել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն ու Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը։ Այն, որ սոցիալական կարևոր նշանակություն ունեցող եւ 2013 թվականից արդեն 6-րդ տարին անընդմեջ կազմակերպող այս նախաձեռնությունն իսկապես սպասված է, փաստում է յուրաքանչյուր անգամ հազարավոր քաղաքացիների ծրագրում ընդգրկվելու ցանկությունը, որոնց մի մասն ի դեպ առաջին անգամ չէ, որ օգտվում են ծրագրի ընձեռած հնարավորությունից։ Արդեն 10-րդ անգամ ենք այս ծրագիրը իրականացնում եւ սա Երևան համայնքի համար մեր տարեկան ծրագրի շրջանակներում է, տարին 2 անգամ Երևանաբնակ զինծառայողների ծնողներին ուղեկցել, տեսակցությունը ապահովել իրենց զավակներին, մեր զինվորների հետ, թե Լեռնային Ղարաբաղում, թե սահմանամերձ գոտում, եւ այս տարի բոլորս գիտենք, որ հոբելյանական տարի է, Երևանի հիմնադրման 2800 ամյակն է, եւ մեր թիմը առաջարկեց, որ հենց Էրեբունի թանգարանի մոտից ուղեկցենք, հա, մեր զինծառայողների ծնողներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Պաշտպանության նախարարին, պարոն Սարգսյան ձեզնից, քանի որ Պաշտպանության նախարարությունը եւ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի կողմից այն աջակցությունը, որ լինում է այս ծրագրին, լիարժեք կարողանում ենք իրականացնել, եւ այն բոլոր կազմակերպիչներին, ովքեր մասնակցություն են ունենում այս ծրագիրը կյանքի կոչելու։ Շուրջ 1700 ծնող այսօր կմեկնի սահման, կտեսնեն իրենց երեխաներին, մեր զինվորներին, թե այն պայմաններում, թե ոնց են ծառայում, եւ այն ոգևորությունը, որ տեսնում ենք թե ծնողների մեջ, թե մեր զինվորների, մեզ էլ է ոգևորում, եւ այս ծրագիրը շարունակական է լինելու։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն էլ իր հերթին առանձնակի կարևորելով ծրագրի կյանքի կոչումը նկատել է, որ այն անչափ կարևոր է առաջին հերթին առաջնագծում ծառայող զինվորների համար, ովքեր ծնողների հետ հանդիպումից հետո ավելի վստահ ու քաջ են դառնում։ Հերթական անգամ Երևանի քաղաքապետարանի հետ շատ կարևոր մի ծրագիր ենք իրականացնում, դա դեպի առաջնագիծ, դեպի զորամասեր մեր զինծառայողների ընտանիքների, անդամների ուղևորումն է, եւ պարբերաբար ապրիլ եւ հոկտեմբեր ամիսներին Երևանի քաղաքապետարանը դա կազմակերպում է Երևանի մեր զինծառայողների ընտանիքների համար։ Արդեն էստաֆետան ընդունել են նաեւ այլ քաղաքներ, եւ Գյումրիից, եւ Վանաձորից, եւ մարզերից, օրինակ Տավուշի մարզից ավերջերս եղել նման այցելություն կազմակերպում են։ Ես իրոք շնորհակալ եմ բոլոր մեր համայնքների ղեկավարներին այդ հոգատարության համար։ Դա առաջի հերթին նաև բանակի համար շատ կարևոր է, որ մեր զինծառայողները իրենց ընտանիքի ջերմությունը ծառայության ընթացքում լրացուցիչ մեկ անգամ կարողանան զգան, գնահատեն, տեսնեն մեր անցկացրած ուսումնասիրություններով ի հայտ է եկել դիտակետ ծրագրով, որ մեծ է թիվ այն զինծառայողների, ում ընտանիքի անդամները ծառայության ընթացքում հանդիպում են միայն հարցակուրտի ժամանակ, եւ շատերի դեպքում ակնհայտորեն դա կազմակերպչական բազմաթիվ խնդիրների հետ է կապված, եւ այս տիպի ծրագրերը օգնում են իրոք կապը հասարակության եւ բանակի ուժեղացնել։ Շնորհակալություն հայտնելով սոցիալական նշանակություն ունեցող կարևոր այս ծրագրի շարունակականությունն ապահովելու համար, ժամկետային զինծառայողների ծնողներն էլ նշել են, որ իրենց յուրաքանչյուր այցն իսկապես ավելի է ոգևորում ու քաջալերում իրենց զինվոր որդիներին։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանն էլ մեկ անգամ եւս վստահեցրել է, որ Երևանի քաղաքապետարանը շարունակելու է լինել Երևանաբնակ զինծառայողների ու նրանց ընտանիքների կողքին։ Ես էլ ապագա զինվոր եմ, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր զինվորների անունից, ինչպես նաև ավտոբուսում գտնվող բոլոր ծնողների անունից։ Շատ սպասված այցել մեզ համար, շատ շնորհակալ ենք։ Դե հենց տարի կտկա դու էլ չէ գնա։ Այո, մի քանի ամսից։ Դե ձեզ բարի ճանապարհ եմ մաղթում, տղերքին էլ իմ կողմից կբարևեք, մեր զինվորներին բարի ծառայություն, որ լինի
հետո խաղաղություն լինի, իրենք շուտ ծառայեն, վերադառնան, հասնեն ձեզ։ Արդեն 3-րդ անգամ ա գնում ենք, շատ գոհ ենք։ Բարձր շատ լավ նախաձեռնություն ա, շատ գոհ ենք, շնորհակալ ենք։ Այս 3-րդ անգամն ա գնում ենք ու ամեն անգամ շատ ուրախ ենք ու հաճելի է, որ գնում ես երեխեքին տենում ես, էլի, որ ռիսկավորվում են մեր գնալով, էլի։ Վայ, ես առաջին անգամ եմ գնում, շատ սրտատրոփ եմ գնում, շատ շնորհակալություն եմ հայտում ես լավ նախաձեռնության համար, շատ գոհ ենք, գոհ ենք անչափ, որ գնում ենք մեր սիրելի ձիմորի մոտ։ Բարի ճանապարհ ձեզ, մեր տղաներին բարի ծառայություն։ Շնորհակալ լինի, շուտ ծառայեմ, վերադառնամ։ Ես ցանկել եմ ոգևորվում, ընդեր լավ կանգնելու համար, էսի մեծ առիթ է, էլի, միանշան։ Բարի հնարավորություն, ես արդեն 2 անգամ այս են ծառձիկներ ունեք, արագ բարձրնեք։ Բարձելու մա, արդեն որ սահմանում կանգնած ենք, մեր համար բարձրանում։